Պարոն վարչապետ, մեր հարցազրույցների ընթացքում դուք նաև անդրադարձել եք հայկական ապրանքների եվրոպական չափանիշներին համապատասխանեցմանը։ Այսօր հուսադրող է, որ փաստորեն ունենք տենդենսներ, երբ հայկական արտադրանքը որոշակիորեն արտահանվում է Եվրոպական միության երկրներ, որքանով են դրանք համապատասխանում չափանիշներին Եվ արդյոք սա սիմվոլիկ չէ, այլ կարող է լինել շարունակական եւ գնալով ընդլայնվել։ Երկրորդ հարցս վերաբերում է գազի գնի թանկացման հավանականությանը, դա հավանական է համարում թե ոչ, եւ թանկանալու դեպքում ունենք համապատասխան ծրագրեր, միջոցառումներ այլընտրանքի առումով։ Գիտեք, ես կառավարության նիստում այսօր էլ անդրադարձա, որովհետեւ մենք 8 տարի անդադ խոսում ենք ստանդարտների մասին։ Ապրանքների արտադրության ստանդարտների մասին եւ այն ընկերությունները, որոնք այս ընթացքում մեր աջակցության ծրագրերից օգտվել են, մեր խորհրդորներին, խնդրանքներին ականջալուր եղել են, իրանք խնդիր չեն ունենալու, որտեղ իսկապես անսահմանափակ շուկաներ կան, բայց մենք դա չի նշանակում, որ ԵԱՏՄ-ի հետ մեր գործերը բան ենք անում, ամփոփում ենք կամ փակում ենք, նախ ԵԱՏՄ-ի շուկաներ կան, որոնք մենք նորմալ մուտք մինչև այս պահ չենք ունեցել, ոչ թե դե յուրե էլ դե ֆակտո Ղազախստան, Ղրղզստան, հսկայական շուկաները, որտեղ մենք շատ սիմվոլիկ արտահանումներ ենք ունեցել տրանսպորտային սահմանափակումների պատճառով։ Հիմա Ադրբեջանով տրանսպորտային հնարավորությունը բացվել է, եւ սա նոր հնարավորություն է Հայաստան-Ղազախստան երկում առևտրաշրջանառությունը, առևտուրը զարգացնելու, նույնն էլ վերաբերում է Ղրղզստանին։ Եվրամիության ուղղությամբ Թուրքիա Ախալքալակարս երկաթուղին բացվել է Հայաստանի համար։ Հիմա երկկողմ առևտուրը Թուրքիայի հետ դե յուրե արձանագրվել է, հիշում եք նախկինում ուրիշ սխեմաներով էր արվում։ Այսինքն սրանք բոլորը հնարավորություններ են։ Ռուսաստանի Դաշնության հետ էլ մենք եղբայրաբար բարեկամաբար համբերատար կքննարկենք այնքան առանց վիճաբանությունների մեջ մտնելու, առանց բանի, առանց այդպես նյարդի հանգիստ հանդարտ կխոսանք, կքննարկենք եւ կկարգավորենք այն հարցերը, որոնք պետք է կարգավորվեն։ Գազի գնի թանկացում, մենք պայմանագիր ունենք, պայմանավորվածություններ ունենք, ընդ որում երկարաժամկետ պայմանագիր եւ պայմանավորվածություններ ունենք։ Ես դժվար եմ պատկերացնում այդ պայմանագիրը, կողմը պայմանագրից ինչպես պետք է հրաժարի, դա շատ այսինքն պայմանագրային գործելակերպ չի, բայց ամեն դեպքում մենք բնականաբար բոլոր սցենարներն են նայում ենք, որպեսզի միշտ ենք նայել բոլոր սցենարները, որտեղ էլ եմ ասում, այս խոսակցությունները, որ ձեզ համար նորություն են, ինձ համար նորություն չեն։ Ես 8 տարին երկու անգամ այս խոսակցությունների մեջ եմ։ Եվ ԵԱՏՄ-ում են անընդհատ այս խոսակցությունները կապված սահմանափակումների հետ, ֆիտոսանիտարիայի հետ, նույն բանի հետ կապված տեսչական այցերի հետ եւ այլն։ Այսինքն դա ԵԱՏՄ-ի ամենօրյա աշխատանքն է։ Մենք եւ ես ասում եմ, որ ընտրություններից հետո կվերադառնամ աշխատանքի։ Հիմա ԵԱՏՄ-ի աշխատանքներին լիարժեք կներգրավեմ եւ բոլոր հարցերը արդեն երկու ձևաչափերում կքննարկեմ։